Բարեսիրելիներ, ինչպես եք, շատ ուրախ եմ, որ մասնակցած եք մեր այսօրվան հանդիպումին, որ նվիրված է հայ երաժշտության, հայկական երաժշտական մշակույթին։ Այս նյութին նվիրված մենք շատ դեղեցություններ դրամատրեցինք հայկական համալսարանի համալսարանի learning zone արտադրության վրա, վստահ եմ եւ հետևեցակ նյութերով։ Եթե չհետևեցաք, խնդիր չէ, ձեր ազատ ժամերում գնաք սերտել եւ ծանոթանալ մեր տրամադրած բոլոր տեղեկությունները։ Մեր այսօրվան հյուր բանախոսն է մեծ արվեստի, դերասան, թեմատրիչ, բազմաթիվ մրցանակներով արժանացած Դիկրան Չուխաջյանի անվան միջազգային ինստիտուտի հիմնադիր տնօրեն եգիպտահայ Gerald Papasian-ը։ Բարոն Papasian, խնդրեմ, խոսքը ձեզի է։ Բարև, ես շատ ուրախ եմ, որ այս առիթը ունիմ, զեպյուր, բարև, ուրեմն այսօր պիտի խոսենք ոչ թե երաժշտության մասին անպայմանորեն, այլ երաժշտաթատերական ավանդույթներու մասին մեր բակության մեջ եւ հատկապես 19-րդ դար կենտրոնանալով բոլսո ուրեմն ավանդույթներու վրա։ Ինչպես շատերի ծանոթ է, բոլսո մեջ սկսած է 19-րդ դարում հայկական թատրոնի ուրեմն առաջին փորձերը եւ անոնք դեված են մինչեւ նույնիսկ եղերնեն վերջ, մինչեւ 20-ական, 25-ական, 30-ական թվականները։ Այդ թատերական կորձունությունը, որ հետո նաեւ գրեթե զուգահեռ նույնաժամանակ ծավալված է Թիֆլիսի մեջ, ուրեմն ստեղծած է տեսակ երկու կողմի արևելահայ եւ արևմտահայ մտավորական շրջանակներում ամենամեծ կորձունություններն մեկը։ Շրջան մնե որ շատ խանդավառ կերպով սկսած են հայերը ներկայացումներ պատրաստել եւ արդեն սկսած են արհեստավար professional ծավով մոդենալ գործին։ Դժբախտաբար նախ ասեմ ինչու որ հայերը, որովհետև այդ ժամանակաշրջանին թուրքերը իրենց գրոնական պատճառներով բեմ չէին բարձրանալ։ Ավելի ուշ սկսած են թուրքերը մասնակցել հայկական արդեն ստեղծված թատրոններուն, բայց ոչ կանայք։ Առաջին թուրք գիները բանեն վերջ Մուստաֆա Քեմալի ժամանակ արդեն երբ որ Թուրքիան դարձավ հանրապետություն եւ ատկե վերջ, այսինքն 20-ական թվականներուն սկսել մինչեւ այդ միայն հայ էին դերասանուհիները։ Եվ այդ դպրոցը, որը ստեղծվեցավ հայկական թատրոնի, տեսակը ագամա ստեղծեց իր հետ թուրքական թատրոնի հիմքը, բնականաբար, որովհետև ստիպվեցան որոշ շրջանում միայն թուրքերեն լեզվով խաղալու։ Աբդուլհամիդի ժամանակ հրաման արձակվեցավ, որ արգելված է հայերեն լեզուն օգտագործել բեմին վրա։ Եվ գրեթե 30 տարի, ասկա 1878-ին էր ռուս-թուրքական պատերազմին որպես արդյունք, ուրեմն Աբդուլհամիդը այդ ասկայնական դրսևորումները սկսավ արգելել եւ հայերը, որովհետև արդեն իրենց թատրոնները ունեին եւ իրենց ապրուստը ադոր հետ կապված էր, սկսավ խաղալ բնականաբար թուրքերեն լեզվով, որպես շարունակեն։ Մինչև երից թուրքերու կալուստը, որ իբրև թե բացին ազատություններ դվին եւ այլն, բայց ուրեմն 30 տարի դեվեց գրեթե այդ շրջանը։ Մինչ այդ սկիզբները մենք շատ բազմաթիվ երաժշտական փորձեր ունեցած ենք, Լիմոնջյանը գար եւ այլն, սակայն ամենամեծ կարևոր թեմքը, որ այդ ժամանակաշրջանին մեջ եղած է, Դիկրան Չուխաջյանն է։ Դիկրան Չուխաջյանը 19-րդ դարու մեր միակ թիվ 1 professional արհեստավար եվրոպական մագարտակով երգահանն է, կոմպոզիտորն է, միակն է։ Կոմիտասը իր հերթին ունի ուրեմն ավելի ասկակրական իր ֆոլկլորը հավաքելու, ժողովրդական երգերը միացնելու, հավաքելու, մաքրելու գործունեությունը, բայց որպես եվրոպական սիմֆոնիկ օրկեստրերով ստեղծագործող կոմպոզիտոր միայն Դիկրան Չուխաջյանն է։ Մեր բոլոր մյուս հայերը, ինչպես Արմեն Դիկրանյանը, Անուշի հեղինակը եւ կամ ավելի ուշ Խաչատուրյան եւ այլն, բոլորը 20-րդ դար են արդեն։ Հիմա
ես մուզեի այս արդիվ շեշտել, որ Տիգրան Չուխաջյանի գործերը ինչպես կլա, որ մնացած են գրեթե անծանոթ։ Երբ որ այդպիսի կարևոր գործ մեկադարած էինք, ոչ միայն անծանոթ եվրոպական, ամերիկյան շրջանակներու մեջ, այլ նաև նույնիսկ հայկական։ Այսօր Հայաստանի մեջ ես կգամ ասել, որ Տիգրան Չուխաջյանի երաժշտությունը իմացող մարդ գրեթե չի գա, շատ քիչ բան գիտեն։ Միակ բանը իր մեջ, որ ծանոթ է, շատ ժողովրդական դարձած Գարինե օպերետն է, կամ ավելի ճիշտ օպերա բուֆա, ասենք, որովհետև օպերետը թեթևցն է ժանրը, ինքը ավելի օպերայի կմոդելա Գարինեն։ Եվ որուն բուն անունը Լեբլեբիջի հորհոր աղա էր։ Այդ միակ գործն է, որ Տիգրան Չուխաջյանի եղանակներով ծանոթ է հայության, մանավանդ շնորհիվ, որտեղ միշտ այդպես է, կինոն, սինեման ավելի շատ լայն տարածություն կստեղծել եւ 1967-ին Գարինե ֆիլմը արտադրված է եւ ադոր շնորհիվ հայությունը ծանոթ դարձած է այդ եղանակներում։ Նույնիսկ Արտասահմանի մեջ, Բեյրութի մեջ եւ այլն Գարինե ֆիլմով բոլոր այդ եղանակները ծանոթ դարձած են։ Իսկ մի խոսենք մյուս գործին մասին, որ Հայաստանի մեջ կգարձեն գիտնալ, որն է Արշակ II։ Հիմա Արշակ II-ը ինչու դիսեմ, որ իսկական Արշակ II-ը, որ գրած է Տիգրան Չուխաջյանը անծանոթ է մեզի, ադոր մասին քիչ հետո բացատրեմ։ Բայց ինչն է կարևորությունը նաև այս գործերուն ծանոթացնելու, որովհետև իմ կարծիքովս եւ փաստը ունեցա, արիթ ունեցա ապացուցանելու, համարժեք գործեր են որևէ եվրոպական օպերաներու, երաժշտություններու, որոնք գրնան որևէ մեկ օպերայի ռեպերտուարի մեջ իրենց արժանի դեղը գրավել։ Այստեղ շեշտեմ, որ անարդարության զգացումն է, որ ինձ մղած է այս գործունեությունը առաջ տանելու եւ ոչ թե ազգայնական, ոչ թե որովհետեւ Տիգրան Չուխաջյանը հայ էր, որ բարձրապես որտեղ շատ մեծ կոմպոզիտոր է եւ գեղեցիկ է իր գործը, այդ գեղեցիկ գործերը, որոնք հնարած գրած է, ինչպես կլա, որ մարդիկ ծանոթ չլան ադոր։ Ես կհիշեմ, երբ որ Անուշը պիտի պեմատրեի Ամերիկայի մեջ, ադոր մասին պիտի խոսիմ, դնորենը ամերիկացի, եւ խոսեի Չուխաջյանի մասին նաեւ, սա որ լավ է, եթե Չուխաջյանը այդքան մեծ հեղինակ էր, ինչու համար անծանոթ է մեզի։ Առանց մտածելու հանդերձ Ֆերնես ելավ այդ խոսքը, ասի 1915։ Երեսս նայեց, այսինքն ինչ սա 15։ Ասի չարթը, եղերնը։ Ասի մտածեցեք, որ այդ թվականին ոչ թե միայն 1.5 միլիոն մարդ մեռավ, այլ ամբողջ մշակույթը ցիրուցան եղավ եւ նույնիսկ չկոյացավ աշխարհի մեջ։ Երևակայեցեք, որ այստեղի Չարենցի անվան քրագանության եւ արվեստի թանգարանին մեջը ցերակիզներ գրգված են դարիներուն ընթացքին հինեն ի վեր։ Որոշ բաներ կան, որոնք Փարիզեն եկած են, որոշ բաներ չգիտեմ ուր է։ Ցերակիզներ կան Գարինեի, որոնք գրգված են Ռիո դի Ժանեյրոեն։ Եվ ես ադիգա ասի ամերիկացի, ասի դու կցեք ինձ, որ այդ գործերը ինչ գործ ունեին Ռիո դի Ժանեյրոյի մեջ։ Ինչ գործ ունեն։ Եվ ցերակիրն դպակրված չեն։ Եվ ով գիտե որքան շատ ցերակիրներ գործված են։ Անուններ ունենք թերթերում մեջ, մամուլին մեջ այդ ժամանակ հրադարակված, որոնք ասինչ գործը կատարված է, անինչ բանը կատարված է, չի գա նոտաները գոյություն չունին այսօր։ Ուր գործված են, ինչպես եղած են չես գիտեր։ Ուրեմն մենք չենք գցած հիմնվել այդ գործի վրա շարունակել այդ գործը, մանավանդ բոլսահայ ժառանգությունը։ Իսկ երբ ինձ հարցնեն, որ իսկ ինչքան կարևոր է, որ այդ օդարներն ալ գիտնան այդ մասին, ես կսեմ, որ մեր մշակույթը ծանոթացնելու եւ մեր ազգը ծանոթացնելու ամենեն ուժով զենքն է այդ։ Մշակույթը մեր միակ զենքն է, ոչ ուրիշ բան չունենք, ոչ նավթ ունենք, ոչ ատամանտներ, ոչ ոսկիներ, ոչ
Շվեյցարիայի նման բանկեր մշակույթն է, մեր ամենեն հզոր ուժը, եւ ադիգա պիտի անպայման մարդիկ ծանոթ լինեն այդ մշակույթին, որովհետեւ մեր երկիրն աջանցան, եւ եթե մեր երկիրն օրը քեշպամը բադահի աստված չունե, իրենք վերապերմունքը ոչ անծանոթ տեղը անգլիի մեջ կովկասի մեջ կորսված երկիր մը գա եղել, պամը բադահեր, որուն հոգ, ոչ, եւ այդ մշակույթով է որ պետք է, բայց այդ մշակույթը կարենալ հասցնելու համար միջազգային թեմ մեծ դժվարություններ կան եւ գլխավոր դժվարությունը դրամն է, դրամական հարցերն են, որովհետեւ երբ որ պիտի ներկայացնես հայկական ներծնեմ օրինակ բերելու համար օպերամը, պիտի լավագույն որակով կատարվի։ Կարելի չէ դիսա պրոֆեսիոնալ ամատոր ձևով ներկայացնել, սրահը բարձել, այսինչ հայկական եկեղեցի երգչախումբը բերել, այնինչ հայկական ակումբի բարախումբը հավաքել, կանի մահաց դիսա պրոֆեսիոնալ երկիչներ գտնել եւ ներկայացնել անուշ օպերան, հայությունը հավաքել մեկ գիշեր կամ շատ երկու եւ ծափահարել, ուրախանալ երթալ գուն։ Այդ որ մասին ոչ մեկ միջազգային մամուլ կրնա արդայդվիլ, ոչ մեկ արձագանք կրնա ունենալ եւ այդպես կվերջանա խնդիրը։ Բայց որբեսի գալերի լա ադիգա միջազգային փեմ բարձրացնել, դիտխալի գումարներ պետք են։ Ես եւ համոզելու ընթացքը շատ դժվար է, որովհետեւ անուշի բարակային ես այդ առաջին առիթը ունեցա այդ փորձառությունը ապրելու, երբ որ հասա Դիթրոյթ քաղաքը Ամերիկայի ու ծնողքս կբնակեին, նոր ավարտած էի Հայաստանի Թատերական ինստիտուտը եւ ճիշտ այդ պահին Միշիգան օպերայի դնորենը, որ ասենք Հյուսիսային Ամերիկայի 10 լավագույն օպերաներեն մեկը կհամարվեր, դնորենը որ բախտավորությունը այն էր, որ մարդը շատ ազատամիտ, բաց եւ ուրիշ մշակույթներով հետաքրքրվող մեկն էր։ Հայտարարությունը լազես թե պետք է այսուհետև ամեն տարի մեր ռեպերտուարի մեջ գերմանական, ֆրանսական, իտալական, թասական գործերեն դուրս ուրիշ գործ ներկայացնենք օպերամը որ իր ազգային սահմաններեն դուրս չի ելած եւ այդտեղ հայ դիգի մգար որ ամիջապես արիտը օգտագործեց իր շրջանագի մեջ եւ իրեն մոդեցավ ասելով որ պետք է ուրեմն հայկական օպերամը պետք է տնենք մարդը հայկական օպերա գա այո եւ այլն եւ եկավ ինձ կճաչնար սա որ ես անուշել ուրիշ բան չեմ գիտեր ինչ կա ուրիշ ինչ պիտի ներկայացնենք աս մարդուն դրիկ վերցուցիկ մտածեցինք բավական երկար եւ ասիկ որ դերևս անուշը լավագույն բանն է որովհետեւ իրենք հայկական երբ որ գսեն դեսպասեն էկզոտիկ բամը նոր բամը ոչ թե իտալականի կամ ռուսականի նմանող ոճեր հետեւաբար ասիկ անուշը հավանաբար ամենեն բանը կացինք եւ բայց այդ ամբողջ ընթացքը ամիսներ դեվեց 6 ամիսներ ավելի որովհետեւ ինքը այդ դոնորենը սոսկալի սպապված մարդ է ուրեմն մինչև որ ժամանակը եղավ որ նստի այդ բանը այդ ժամանակին ցանակությունը կդա Կոհար Կասպարյանին եւ Ավակ Պետրոսյանին հինը հետո ամիջապես թարգմանեցինք ես անգլերեն փառացի թարգմանությունը որ գալենա հետևիլ լիբրետոին տեքստին եւ այլն եւ այդ ընթացքին էր որ ինքը լսեց հարցումներ հարցուց եւ վերջապես դարձավ սա որ լավ սիրեցի օպերան բայց սա պետք է որ անգլերեն երկենք խնդրեմ անգլերեն թարգմանությունը բերեք երկային թարգմանությունը իրար երես նայեցանք ինչ անգլերեն թարգմանություն չի գանական զարմացավ ինչպես ծեր ասկային օպերա մենք այդ անգլերեն թարգմանություն չունենք ասի չէ բոլոր օպերաները անգլերենի թարգմանված են աշխարհի հիմա դարձավ ասիկա ով թարգմանած է սա ես թարգմանած փառացի թարգմանություն լավ է սա բավական պոետիկ բաներ կան մեջ ինձ համար սա երկու արիա թարգման է երկու երկի համար երկվելու համար ես փորձել դամ մեր ստաժերներուն բաներուն պիտի փորձեմ տեսնեմ ինչ արդյունք կուտա որ անգլերենով գնալը սա որ այս էկզոտիկ երաժշտությունը անգլերեն լեզվի մեջ ծիծաղելի հնչե վստահ չեմ եթե գործ է ուրեմն այդ թարգմանություններն են գախյալ էր ճակատագիրը վերջապես եւ ինչու բայց անգլերեն ուզեց որովհետեւ սա որ եթե հայերեն ունենք այդ բյուջեն չունիմ ես որոշած էի աստարի աս պիտի ծախսեմ
այս օպերային համար, ուրեմն լեզվի տասադուներ կոչեր պետք է վարձեմ հայերենի բարակային, հետո լավ երկիչները, որակավոր երկիչները, դի երկու անգամ ավելի դրամ պահանջեն անձալոտ լեզումը սորվելու համար, չեմ դրնար այդ բանը անել, անգլերեն եթե լա, ես լավագույնս կրնամ բարձր մագարտակով ներկայացնել։ Ուրեմն թարգմանությունները գդարեցի, գարջ գաբելու համար ինձ օրմոնալ տելեֆոնով խոսեցավ, սա որ շատ լավ է, գլագոր թարգմանություն շատ լավ է, շարունակես, ինչ շարունակեմ, ամբողջը թարգմանել։ 9 ամիս տևեց, դա ուրիշ պատմություն էր, եւ վերջապես գրցանք այս բանակով կովիդն եւ շատ փառահեղ ձևով ներկայացվեցավ, որովհետեւ արդեն այդտեղ պաշտոնական օպերայի ընկերություն մնե, որ Ամերիկայի մեջ ռադիոներեն, թերթերեն, ամբողջ ռեկլամները պետք է հաց փողոցներում մեջ սկայական աֆիշաներ, անուշ, Armenian Opera, հայկական օպերա եւ այլն ամբողջ եւ ամբողջ մամուլը արձակարկեց։ Շատ դրական արձականք, նույնիսկ New York Times-ը գրեց, հետո միջազգային օպերայի թերթեր կան, որ արտահայտվեցան, ինչպես London Magazine եւ այլն, եւ շատ լավ, wonderful production, հրաշալի ներկայացում եւ այլն, ամեն ինչով լավ անցավ, բայց այդ բանը գդալելու համար, ինչպես գիտեք, Ամերիկայի մեջ բան է, պետական մեծուկներ չկան, ամբողջ սեփական ֆոնդացիոններու, բաներու վրա կհիմնվին, եւ ամեն մեկ գործի համար դերմը գտիմեն ըստ գործին, որու գտնա հետաքրել ասանք բանի մի քիչ դրամ հատկացնել, որ ավելցնել իրենց դոմսավաճառութենեն դուրս պետք է նաեւ դրամ հավաքեն։ Այս բարակային բնականերու հայերուն դիմեցին։ Բայց միշտ օպերաները դեսա, որ Ամերիկայի մեջ 1/3-ն ավելի գումար չեն առնել բյուջեին, որովհետեւ նվիրատուները արտիստիկ բաներու չխառնվին։ Այսինչ ղեկավարը գուզենք, անիչ երկիչ գուզենք եւ այլն այդ բաներու մեջ չմտնան, ուրեմն 1/3-ը միայն վճարվեցավ, բայց հավաքեցին այդ դրամը եւ ես այդտեղ տեսա, որ եթե մենք գարենանք հաջող գումար հավաքել եւ թիմել օպերաներու պատճառ գոյություն չունի, որ նույնիսկ մետրոպոլիտենի մեջ կամ որևէ ուրիշ տեղ այդ գործերը առաջ չբերենք, բայց չենք կներգոլ, չենք գազմագերբի, մենք պետք է գազմագերբենք եւ պետք է այդ գումարները գարենանք հավաքել։ Մեկ մաս մնե միայն վճարենք, որ բարձրապես իրենք ընդհանուրը իրենք պիտի ծախսեն, առանց շենքը իրենցն է արդեն, նվագախումբը իրենցն է, բարախումբը, երգչախումբը իրենցն է, ադմինիստրատիվ ամբողջ անձնագազմը իրենցն է, բարձրապես պիտի երկիչներուն գումարները եւ դեկորներուն ծախսերը, կոստյումներուն ծախսերը հոգան, բայց եթե հայերն այս բարակային լումամը տնեն, իրենց այս գործերը մեկը պատճառ չունին ոչսելու, որտեղ շատ լավ գործեր ունին։ Շատ գեղեցիկ, որոնք եթե լսեն իրենք, պիտի սիրեն եւ պիտի ինեն։ Ահա բացիկ, անուշը այնքան սիրվեցավ, որ դարիներ անց դարձյալ երկրորդ ներկայացումը ուզեցին գդարել, այս անգամ նոր բեմադրությունը, եւ այս անգամ ասին որ հա հիմա ասին վազող դողեր ունենք, ամոթ է պետք է որ փուն լեզվով, իր լեզվով գդարենք եւ ամբողջ այդ ամերիկացիները սորվեցան հայերեն երկել անուշը ծայրեի ծայր միակ բացառությունը երեք հայ երկիչներ էին, Հասմիկ Պապյանը եւ Ալին Կուտանը կանադայեն, որ փոխնիփոխ անուշ երկեին, մեկ օր մյուսը եւ հայաստանցի Երիշե Մանուչարյանը, որ հիմա Բոստոն գաբրի եւ նա անալ շատ նշանավոր երկիչ մնե, այդ երկուքեն բացի բեմին վրա մնացած ամերիկացի էին, որոնք անքան լավ հայերեն սորվեցան, որ ինձ երբ որ հարցուցին ինչպես է, առաջին անգամ որ լսեցի, ասի դուք ամերիկահայերուն հայերեն գրնակ սորվեցնել, խնդալեն մերան մարդիկը, ակցենտ չի գար, ամերիկյան մեր սիրելի ամերիկահայերուն նման որ ամերիկյան ակցենտով խոսին հայերեն, այդպիսի բան չի գար, մաս մակուր, ասի ամերիկյան professional բառը չեմ գիտեր հայերենով efficiency-ի արդյունքն է, բացառիկ աշխատին, անուշը բայց երկրորդ անգամ գդարվեցավ 20 տարի վերջ ուրեմն։ Ու եթե ուզեք կրնանք բզիկ հատվածը տեսնալ, դժբախտաբար առաջինը մանավանդ շատ վադորակ է, բայց միայն արխիվային բան ունի, հետաքրքրություն ունի, որովհետև ակտիվված է նկարահանելը,
եւ ասիա քախնի նկարահանում մնե եւ բժիշկ կդորներ կան միայն որ ունի մոդս խնդրեմ Terest finală mi-ai înainte. Այդ վերջին դասարանը շատ կսիրեմ, ես միշտ ուզած էի, որ պրեմացեմ անուշը այնպես, որ իսկապես իրեն նեդե ծորը, ոչ թե լույսերը մուտցնեն կամ պամմնեն, շատ լավ խաղային, բոլոր ամերիկացիներ են, ակտերեն, ինչպես որ լսեցիք, դագը եթե սա տայտլը չլը, հայտնի չէ թե ինչեր են գերկեն, որ օպերան քիչ այդ պրոբլեմը ունի ընդհանրապես։ Իսկ եթե գուզեք բզդիկ կդորը շատ կարճ 2001-ի անուշեն գրնանք նային, որ հասմիկ Պապյանը գերքեր, քիչ գրնանք ծիդել, բայց անցնինք շատ արագ, որքեվ շատ սերիկներ ունիմ, ժամանակը սուղ է, ուզեի այդ մանավանդ Արշակ II մասին վերջապես խոսիլ։ Շարունակենք, այդ գդորները գրնանք նայել, երկրորդ անուշեն։ Ներսեք 13 րոպեանոց տեսահոլովակը անուշից։ 13, բայց 13 րոպե բիջ չդենք, չէ՞։ Այո, Վերջին մասը։ Վերջին մասն է, թե առաջին մասն է։ Այո։ Այստեղ արդեն հայերեն դարբերակն է, որ իրենք երկեցին։
հասմիկն է։ Ես կգարձեմ, որ գնանք անցնել առաջ, որովհետև ի վերջո այս հատվածները մենք ձեր բանի վրա դրենք, սայթի վրա, եւ մարդիկ կգնան ցիդել, որ հետաքրքրված է, ուզեի շատ արագ անցնել այս Անուշեն վերջ Չուխաջանին, Արշակ II պատմությունը, որ ոտիսական մնե եւ շատ հետաքրքրական է, եւ ամենահետաքրքրական բանը, որ Դագավին չենք ասած իր վերջնական արդյունքին։ Դագավին Արշակ II-ը իր բնօրինակ օրիջինալ վիճակով չէ ներկայացված։ Նոթաները ինքը գրած է 1868-ին, սակայն չէ գրծած բեմացել բազմաթիվ պատճառներով, հետագային նաև քաղաքական պատճառներով, արդեն քրակնությունը արգելած է, բայց սկիզբը նաև ֆինանսական պատճառներ տեղի ունեցած են, չէ գրծած նույնիսկ ամբողջացնել բաներ կա, բզդիկ գդոր բաներ կան, որոնք վերջնական չեն, Պարանցեմի արիայի նոթաներուն տակ բարերը չեն գրված, օրինակ համար, երբ որ ցերակիրը նայիկ Չարենցի անվան թանգարանին մեջ, դեստեք որ այդ բզդիկ բաներ կան, բացականներ կան, բաներ կան, հետո բզդիկ սխալներ կային պատմության մեջ, ուր հետո առաջի բզդիկ թերություններ կային, adonk արդյունքն այն բանին, որ փորձ տեղի չէ ունեցած, Պեմատություն տեղի չէ ունեցած, որ մարդիկ ասեին, որ մայստրո, այստեղ ինչու համար այսպես կսեմ, որ սխալ է ասել, ինքը երթա սրբակրե բերը եւ այլն, այդպես մնացած է։ Դարիներ վերջ Փարիզեն գտնված այդ ցերակիրները գրգված են Արշակ Չոբանյանի կողմէ բան Երևան, այստեղի ուրեմն քրագանության եւ արվեստի թանգարանը, եւ 40-ական թվականներուն երաշտակետ Տիկրանովը հավաքած է այդ էջել կովկովի պերած եւ ասած որ այստեղ օպերա մը գա, անգերներ եկեք։ Մտի գրած են տաշնամուրի վրա եւ ասած են որ անպայման պետք է ասիկա ներկայացնենք։ Բայց նյութը ուրեմն լիբրետոն այդ ադելվա 19 տարու մտածելակերպով գրված քիչ մելոդրամատիկ լիբրետո մնե որ Թոմաս Տերզյանը գրած է իտալերեն լեզվով, իտալերեն է բնակիրը։ Իտալացիները բոլոր իտալացիները որոնց ցույց տվի ասին որ հոյագաբ է բանաստեղծական կողմը լեզվի անսխալ իսկ նյութին մեջ թերությունները բացառ են որ երբ որ Տիկրան Չուխաջյանը երաժշտության վերածած է որոշ փոփոխություններ կատարած է նախատեսություններու հարմարեցնելու համար իր երաժշտության եւ այդտեղ գսկացվի որ Թոմաս Տերզյանի մագարտակի իտալերեն չէր գիտեր Տիկրան Չուխաջյանը կոնե ոչ այնքան որ բանաստեղծություն նաեւ գրե եւ այնտեղ սխալներ կատարված են իտալերեն լեզվիկ թե քերականական թե շեշտադրական թե այդ ժամանակվա տասական բանաստեղծություն գրելու ոսկյա օրենքներու ուրեմն շեղումներ որոնք Չուխաջյանը իր երաժշտությամբ իր հոգը չերած եւ ուզածի մեզ փոխած է եւ այլն եւ այդտեղ բավական սխալներ կան բայց խնդիրը այն է որ 45-ին 1945-ին կամ անգեքիչ առաջ երբ որ որոշած են սովետական միության մեջ այդ գործը ներկայացնել նյութը ինչպես ասի այդ ժամանակվա մտածելակերպով բոլոր բռնապետներուն թեմ դլար միշտ պատմությունները եթե նայեք իտալական բոլոր օպերաները բոլոր թագավորները դուքսերը չեմ գիտեր իշխանները եւ այլն բոլորը ժխտական մարդիկն են որոնց դեմ պետք է բայկարիլ հետո Թոմաս Տերզյանի լիբրետոյի մեջ Արշակը ժխտական գերբար է որուն թեմ հայոց զորքի հրամանատար Վահինագը կբայկարի եւ ուզե Հայաստանը փրկել այս ասենք բռնապետի ցերկեն այսպեսի նյութ մնե որ պատմականորեն ճշգրիտ չէ բարձրապես բաները այսպես սենատոր պերսոնաժները բանեն նույնն են Պարանցեմ Օլիմպիա Արշակ ներսես կաթողիկոս եւ այլ քիչ պատմական բաներ կան որ նման են Մովսես Խորենացի կամ Պաուսոս Պյուզանտի բայց իրենք օպերատիկ այսպես պատմություն հորինած են ռոմանտիկական եւ այլն բայց երաշտությունը փայլուն է հիմա 45-ին մեր հայրենագիտները Հայաստանի մեջ որոշած են որ պետք է անպայման նյութը փոխեն
Սակայն միայն այդ չէ պատճառը, որ փոխելն են ուզած։ Պատճառը այն է, որ օպերայի մեջ Արշակի պատճառով իր գինը կսպանվի եւ գնոջ մահվան պատճառ կդառնա եւ ինքը ուրեմն բռնաբեդ է եւ հստակ որ վախծած են որ Ստալինը բիզնեսը իմ մասից կխոսի կորտուկ ապոչ Երևանի Պետական օպերայի գազմը իղրվի Սիբերիա այնպես որ ասած չկնա այսպես ներկայացնել ինչպես պիտի ներկայացնենք ուրեմն ընտագարակը Արշակը պիտի դարձնենք Ստալինի նման գերբար այնպես ինչպես պետք է Ստալինը ներկայացվի այսինքն շատ հզոր սակայն շատ բարի շատ առաքինի այնտեղ սիրահարական բաներ դեսարաններ բաներ չի կան սուրբ մի մարդ որը սակայն մեծ հզորություն ունի իր արչև Բասկաստանն ու Բյուզանդիոնը ձուլի գինան արչևը եւ ինքը ժողովրդին հայրիկն է ամբողջ երգչախումբը միշտ կբաշխի իրեն իր ամենամեծ ուժը ժողովուրդն է ուրեմն այդ տեսակ մեկ թեմայի վերածված Արշակ II հերոսացված Արշակ II ստեղծված է որ նյութով ոչ մեկ կամ ունի Տոմաս Տերզյանի հետ ոչ մեկ եւ հայերեն ավշուշտ արևելահայերեն լեզվով բայց ամենազարմանալին եւ ամենաողբերգականը այսօր մեջ այն է որ երաժշտությունը ինչու փոխած են ադիգա գուզեինք ինչեւ այսօր իմ երաժիշտ ընկերներուս հետ խոսիմ ես եմ բացատրություն կրնակ տալ ինձ թե ինչ մտածելակերպով է որ որոշած են երաժշտությունն ալ փոխել եւ խարթախել այն աստիճան որ 20% ավելի չէ մնացած Դիքրան Չուխաջյանի երաժշտությունն կամ նույնիսկ թեմաներ են երաժշտական թեմաներ մի քիչ կան աչուցախ ծվրված դարբեր բաներու վերածված տենորի արիան սոպրանոյի վերածված եւ այլն եւ այդպիսի զարմանալի եւ հեղինակն ալ ցանոթ է թեև երբեք չի հայտարարվիր այն ադենալ չէին հայտարարել Լևոն Խոջա Էյնատյան անունով սովետահայ երդասարտ տաղանդավոր կոմպոզիտոր մներ որուն խնդրած են որ նոր երաժշտություն ինչու նոր երաժշտությունը չհասկացա անհասկանալի է եւ այնպես որ Ոճական իմաստով շատ տարօրինակ խառնուրդ մգամեջը ուր երբեմն իդալական բելկանտոյի հետքեր կան որ Չուխաջյանեն գուկան բայց հետո հանգած ռոմանտիկական Չայկովսկիի հետքեր գլսես այնտեղ հետո սոցիալ ռեալիզմի սովետական բաներ կան մոտիվներ կան ժամանակակից Րիմսկի-Կորսակովի հետակայի բաներ կան արմոնիաներ որոնք 19-րդ դարում գոյություն չունեին այդպիսի բաներ երբեմն նույնիսկ ինչպես կսեն անոնցաբար որ երաժշտություն գիտեն աթոնալ երաժշտության անցումներ եւ այդպես թեմացված խաղացված է մինչեւ մա խաղացվի եւ մինչեւ մա հայտարարվի 1868 Դիքրան Չուխաջյան մինչդեռ պետք է գրվի հստակորեն Արշակ II Լևոն Խոջա Էյնատյան 1945 ըստ Դիքրան Չուխաջյանի նույնանման օպերայի մոտիվների կամ աստիճանով եթե ներկայացվի ազատ են ուզածին թողնեն բայց մյուսը որ հիմա կներկայացվի որ երբ որ Արշակի արիոզոն վերջավորության մեր բարիթոնները կսիրեն կոնցերտներու ալ երգել շատ կսիրեն այդ ես կցանգամ եւ այլն չէ դա դիգա մեկ նոտա չկա Չուխաջյանին այդտեղ մեկ նոտա ամբողջ Լևոն Խոջա Էյնատյանի հորինումն է բայց կգրվի պրոգրամներու մեջ Դիքրան Չուխաջյան Արշակ II եւ այլն ուրեմն այս թեման է որ մեծ աղմուկ բարձրացուց երբ որ դարիներ հետո 2000 թվականին էր կամ 1999-ին էր Սան Ֆրանցիսկո օպերային մեջ Պապակեցան Արշակ II-ը ներկայացնել եւ այդպես եղավ որ ինձի գապվեցան հետս որպես Դիքրան Չուխաջյանի ինստիտուտի դնորեն ըստելով որ անգլերեն ոչ մեկ տեքստ գոյություն ունի այս նյութի մասին խնդրեմ լիբրետոն գրգեցեք անգլերենով ասում չկա լիբրետո լավ անային ամփոփումը ինչ է պատմությունը ինչ է գիտնանք մեզի այսինչանը եկած է որ ասիգա պեմացենք սիրեցինք բայց ինչ է ես առանց անցկացնալու որ ինչ պատերազմ պիտի բացվի հայտարարեցի որ ասի որ մեկ տարբերակը գուզեք հրգեմ ցեզի այդտեղ լογություն մը եղավ այս ես Փարիզեի իրենք Սան Ֆրանցիսկոյին տելեֆոնով գխոսին որ ասի ինչ երկու տարբերակ կա ասի այո օրիգինալը կա որ երբեք չէ պեմացված եւ սովետական տարբերակը կա երկուքն ալ հրգեմ ուրեմն երկու բաներուն պատմությունները հրգեցի
Բնական էր, որ ամերիկացիները բնակրով հետաքրքրվեցան անմիջապես։ Պետք է գիտնալ, որ վերջին 30-40 տարիներուն օպերաներուն մեջ աշխարհի իրենք իրենց հարկող օպերային թատրոնները երբեք այդպես վերածումներ, ինչպես կսեն, adaptation-ներ չեն թեմացել։ Միշտ օրիջինալը դեպացել։ Նույնիսկ եթե adaptation-ը ավելի լավ է, բայց իրենք աշուշտadով հետաքրքրվեցան նոտաները ուրեն, ասի չի գա նոտաները միայն մեկ ցերակիր գոյություն ունի թանգարանին մեջ, խնդրվեցավ որ մեր ինստիտուտը ադիգա վերցանե restoration լա ինչպես կսել restoration-ին եւ այդ բոլորը գադարեցինք 2 տարի դեվեց մինչեւ որ երաշտակեդիմը հետ միասին որ Չուխաջանակետ կսեփվեր հայ գավակյան անալ Եգիպտահայ նստանք ապողջ ադիգա շուտկեցինք դրինք կոմպյուտերի մեջ դպված եւ գրգվեցավ Սան Ֆրանցիսկո եւ իրենք ուրեմն գադարեցին սակայն հայության կողմէ մեծ աղմուկ աղաղակ բարձրացավ թե ինչ իրավունք ունիք մեր թակավորը օդարներուն ցույց տալու որպես ժխտական գերբար եւ թեմատիկը քանի որ օդար էր ամերիկացի նշանավոր թեմատիկ մներ ոչ մեկ ջի կրած էր քիչը մեկնաբանությունը որտեղ կարելի է թեմատիկապ մեկնաբանությունը փոխել քիչը եւ արշակին կարելի է այնպես ներկայացնել որ ոչ թե ինքը ոչրակորձ է այլ ողբերգական հերոս ողբերգական հերոսի մասշտաբը կարելի է տալ այդ օպերայի մեջ սակայն իրենք հոգերին չէին նորած որտեղ իրենց համար իրական բացություն է սուտ բացություն է հազարումի քիշերներու պես բան մնե վերջապես իրենց միտքին մեջ ադիգա հեքիաթ մնե 14-րդ տարու տակավորումը ուրեմն հայությունը գացած էր եւ նաեւ ինձ շատ ճշգոտ կեց իրենց ներկայացումը Փարահեղ եւ ճախում նվակախում մեծակույն սոլիստներ եւ այլն բայց երաշտությունը հացնվեցավ Լորիս Ճուկնավորյանին որ այդքան փորձառու չէր օպերայի մեջ սիմֆոնիկ բանի մեջ եւ իրեն էլ ստիպեցին որ 2 ժամեն ավելի թող չլա ասալ ամերիկյան իրենց բաներն են union laws որ 2 ժամեն 1 վայրկյան ավելի անցնին է ակին էքստրա դրամ պետք է վճարեն բաներուն երկիչներուն նվագախումբին եւ այլն եւ այդ օպերան 3.5 ժամանոց օպերա է Դոն Կարլոսի պես ուրեմն հակին գրճադումներ կային մեջ որոնք շատ ավրեցին գործը շատ իսկ օպերայի դնորենությունը այնքան զզվեցավ հայերու կողմէ գրված թերթերու մեջ բաներ է որ նույնիսկ թադուզեցին բանալ իրենց դեմ եւ այլն որ ասին որ լավ հայերեն երկենք իտալերեն չերքենք բայց պետք է որ բնակիրը լա բնակիրի այսինքն իտալերենը թարգմանվի հայերենի այդ ալինձի հանցնեցին ադալ մեկ տարի դեվեց մինչեւ որ խեղճ մարդիկը նստեցան հայերեն սորվեցան այդ հայերենը երկեցին ադոր համար է որ միշտ ասեմ որ դագավին փուն միջազգային պրեմիերան այս ներկայացման այս օպերային իրական բնակրին հիման վրա դեռ չէ կատարված եւ իմ մեր գործը իմ երազանքս նաեւ ուրիշ գերոջ մեր հիմա աշխատակցիկ Ջոն Սարգսյան որ կոմպոզիտոր է կանադայեն այն է որ քոնե հաջողինք մեկ հատ մարտավարի CD մահաներ ամբողջական complete version ինչպես կսեն եւ լավ ղեկավարով, լավ դիրիժորով, լավ երկիչներով, որոնք ամբողջական բանը, որտեղ շատ արժեքավոր գործ մնի։ Ով որ օդար շրջանագի մեջ լսած է, եթե ժամանակ կա, չգիտեմ այս խոսակցությունները երկար են, գտնանք դերևս Օլիմպիայի արյան լսել, չէ, Օլիմպիայի արյան չէ։ Ինչու սի Օլիմպիան էր որովհետև ինքը վերջը քրակնությունը փախելու համար խեղճ Չուխաջյանը միամիտ փոխած է վերնակիրը Արշակ II Օլիմպիայի, այսինքն թակուհին անունը, որ իբր թե ոչ հայկական անունը, բայց մեկ է, թուրքերը խելացի գտնված են եւ ասած չսկա խապել մեզի, մեկ է, ազգային բապությունն ներկայացնես կոպեմին վրա, թակավորը չար բարի մեզի կարևորություն չունի, այս ներկայացումը չի երթար։ Ուրեմն այս գդորը որ գսեի, շատ գեղեցիկ սեքստետ մնե, սեքստետ այսին վեցյակ, վեց երկիչներ են, երկու
tenor, bass, mezzo-soprano, soprano եւ bariton։ Այդ գդորեն ֆիքշին հատվածը լսենք, որը ցեր համացանցին վրա պիտի գտնակ ամբողջականը։ Այսօր կդարած են Հայաստանի ուրեմն մեր օպերայի թեմին վրա մեր երգիչները, Հայաստանի երգիչները, իտալերենով։ Շատ ամբողջական դարձել լսել, առավասիկա հատվածումն է, որ այստեղ Երևանի թեմեն դուք չեք լսել, որ չի գա սովետական աշխագին մեջ։ Իսկ ինչպեսի երգիչները մեր Հայաստանի դահատավոր երդասարդ երգիչներն են, որոնց մեջ են Հովհաննես Այվազյանն այսօր միջազգային երգիչ արդեն դարձած է, հրաշալի ուժեր ունենք, նվագախումբը մեր օպերայի նվագախումբներ, եւ նաեւ երդասարտներ կային, որոնք օպերայի Լևոն Ջավադյանի հայրավարած երդասարտական ուրեմն խումբի ուսանող չեմ գնալսել աշխատողներն են, ուրեմն էթապն է, որ անցում կգադարվի դեպի օպերա հասնելու կոնսերվատորի եւ բանի միջև։ Շատ տաղանդավոր ուժեր ունենք մենք Հայաստանի մեջ, եւ նոր սերունդը նաեւ ֆիզիկապես շատ գեղեցիկ է։ Իսկապես ինչ չեմ գիտեմ ուրիշ ինչ գիսեմ, փորձեմ արագ անցնել, երբ գնանք խոսել նաեւ Չուխաջարի այլ գործերու մասին, ինչպես քիչ առաջ սի Գարինե օպերետ։ Գարինե օպերետի ամենահետաքրքրական պատմությունը, որ գտնամնել այն է, որ մինչև վերջերս նոթաները գոյություն չունեին նվագախմբի։ Ուրեմն ամեն տեղ, որ Գարինե կներկայացվեր, ուրիշ հեղինակներ, կոմպոզիտորներ կստեղծեին օրքեստր Տաշնամուրի նոտաներու հիման վրա։ Ֆիլմի մեջ օրինակ նշանավոր մեր Սարյան կոմպոզիտորը, որ աշխատած է վրա, նաև Մանսուրյանը, բայց բավական երկար բրբդում էր, որ դրցանք Փարիզի մեջ գործված փակված կոչ արդեն հրադարակչական մեջ արխիվներում մեջ գտնալ Չուխաջյանի original, այսինքն բնակիր օրքեստրը։ Ադալ ուրիշ բացումով դետեկտիվի բացությունի դնմանի եւ ուրիշ անունի դակ կրացված էր, ոչ Լեբլեբիջի հորհորաղա, ոչ Չուխաջյան, ոչ Գարինե, ոչ բամ չի գար, միայն այսպես եղավ, որ ֆրանսիացի թարգմանիչի անունը կդանք, որ նշված է թերթիմը մեջ ֆրանսական, որ այս Չուխաջյանի օպերետներեն մեկը անունն չի գա, պիտի ներկայացվի Փարիզի մեջ եւ թարգմանիչի անուն գադագը, ֆրանսացի, Դանիել Ժուրդա, ուրեմն ով է այս Դանիել Ժուրդան եւ այն վերջը կացինք նորեն այդ արխիվները
բրբդեցինք եւ ասենք Դանիել Ժուրդային ինչ գործ ունիք այստեղ Դանիել Ժուրդայի անվանդակ ինչ կա ցերկով եւ իրավալ ասենք որ օպերետ մգա Դանիել Ժուրդայի անունի դակ Պերին բացինք սնդուկը Տութանխամոնին գերեզմանը գտնալու էս բան մներ մեկը դեսում հա լեբլեբիջին է ինչպես որ օրիջինալի գրված է եւ այդքե դդորը գրնանք լսել նախ եթե ռեդակցիոն գայ ժամանակ կա ֆրանսերեն ես ֆրանսերեն բեմացեցի նախ այդ գործը բայց այն ժամանակ մենք դրամական բաժանելով փոքրացված ծևով ներկայացուցինք եւ ամբողջական Շատ իրականության մեջ 10 վայրկյան մնաց, միայն որ հիշեցնեմ ժամանակը, բայց անպայման լսենք մեկ հատ եղավ, աջս։ Կխնդրենք որ լսենք։ Վերջացնենք։ Ես գուցեմ որ ֆրանսերեն դորը լսեք, վայրկյան գարնանք նայել այն մեջ կդարված դարբերակը, մեկ վայրկյանի թիզերն է, որ Հայաստանի մեջ վերջապես առաջին անգամ լալով կդարվեցավ Չուխաջյանի բնօրինակ օրկեստրեյշնը, որ հավաքեցինք դերինք Երևան նվիրեցինք։ Մարիա Մաչիտ Ես կարաչարդեմ ֆրանսերենը չլսել եւ հարցումներու ժամանակ ցկել եւ բազաբես շեշտել որ որևէ մեր գրնա Facebook բանի վրա, YouTube-ի վրա կամ ցես սայթի վրա գտնալ եթե գիտեք։ Շատ շնորհակալություն, ափսոս ես անցավ չէի տեսած այս գեղեցիկ ներկայացումը, անպայման գիտենք, հուսամ այս շրջանը անցնի եւ մեր օպերայի դահլիճի մեջ եւս գրգիր անգամ տեսելու առիթ ունենանք բոլորս, անգասկս որ տարբեր համ ունի, քան YouTube-ն դունը։ Պարոն Պապազյան, շատ հաճելի էր ցես լսելը, անգեձորեն, շատ մատչելի թվով ներկայացուցիք նյութը, որովհետև իրականության մեջ երաժշտությունը ընդհանրապես եւ հատկապես օպերային երաժշտությունը ներկայացնելը հարց է, ունենալով որ ոչ ժողովրդի լայն զանգվածն է, որ այդպիսի սենկրտություն ունի օպերային Դուք գրծակ շատ այսպես մատչելի ձևով ներկայացնել մեր կարևոր օպերային գործերին անդրադառնալով։ Շնորհակալություն։ Հարցումներ եթե կան, ես մինչև մեր սիրելի մասնագետները հարցումները իրենց այսպես համարցակին հարցնելու հարցում ունիմ։ Շատ մրցանակներ ստացած եք, շատ լավ գործեր եղած եք, նույնիսկ բանաստեղծություններ թարգմանած եք։ Անաստվածական շունչը ձեր մեջ շատ հստակ է, Վահանտիկեյան եթե թարգմանած եք, արդեն ինքնին բավարար է։ Այս բոլորը ինչպես կգնաք համատեղել ձեր մեջ, երաժշտությունը, դերասանությունը, թարգմանելը, շատ ամեն մեկ առանցին աշխարհ է։ Չէ, երաժշտությունը եւ թատրոնը շատ այսինքն բնական է, որովհետև ես բզդիգուց երաժշտական գրթություն ամբողջ իմ ընտանիքս երաժշտության մեջ եղած են, թե հորս կողմը եւ թե մորս կողմը։ Papasianները երաժշտական մեծ խանութներ բացած էին Եգիպտոսի մեջ, որ ամենեն մեծ երաժշտական խանութներն էին եւ իրենք էլ բոլորը տաշնամուրի վրա արդեն բոլորը պիանիստ էին։ Մեծ մորս կողմը, այսինքն մորենական կողմը, Սիպեկյան, Դամատյան, անոց կողմը երաժշտական մեծ մորակույրս
ուսուցչուի էր դաշնամուրի, բայց ես շատ զույլ էի գցանցրանայի, բայց 4 տարեկան ես ինձ դրին դաշնամուրին արչև եւ այլն։ Բայց կոնցերտներու, բաներու գտանեին ինձ միշտ եւ սիմֆոնիկ բաներ, բզդիկուց արդեն 10-ական երաժշտությունը իմ մեջն էր։ Երբ որ սկսա թատրոնով վերածվել, ադեր բաճարը որ օպերան դրամապանական էր ինձ համար, թատրոնի եւ երաժշտության միասնությունն էր, մի անգամ սիրահարվեցա օպերային ժանրին, որտեղ երկուքը միասին ուկային։ Իսկ թարգմանությունը այս անուշեն դսկսի, այն օրը որ այդ անուշի փորձառությունը ունեցավ, տեսա որ մեր հայկական կորձերը կրնան միջազգային պերսոնալ նույն հբարդությամբ որքան որևէ մեկ ուրիշ կորձ, ասի որ ասե, պետք է որ ես թարգմանության շնորհիվ օդանին հասցնեմ մեր բանաստեղծությունը, մեր թատրոնը, մեր օպերան, գործեր, որոնք լեզվական դժվարություն ունին, որտեղ նկարչությունը, երաժշտությունը, ասենք թե ոչ օպերան, եւ կամ շատ ուրիշ բաներ թարգմանության գալիք չունին, բայց թատրոնը եւ գրականությունը եւ բանաստեղծությունը պետք է թարգմանվին եւ պետք է այնքան լավ թարգմանվին եւ լավ գդարվին, որ ընդունելի թարգման։ Բայց լավ գդարելու համար մեծ դրամ պետք է։ Արշակ II ես միշտ շահվեցա Սան Ֆրանցիսկոյում $3 միլիոն արժեց, բյուջեն $3 միլիոն էր 2001 թվականին։ Հիմա հաշվեք քանի գլա։ Շատ շնորհակալություն, ուրիշ հարցումներ։ Կարելի է ձեր։ Այո, անշուշտ։ Պարոն Պապասյան, շնորհակալություն, շատ հետաքրքիր էր ինձ համար ուղղակի բացահայտեցի Արշակ II-ի պատմությունը եւ ինձ շատ հետաքրքրում է արդյոք կան ծրագրեր տեսնել Արշակ II օպերայի այդ բնօրինակը, որ դուք նշեցիք մեր ազգային օպերայի բերնում։ Ռայժմ ոչ, որովհետև դակավին այդ նախաբաշարումը գա, որ Արշակ II-ի այդ գերբարի ժխտական լալը մեծ իրարանցում կստեղծե, որ մեր ժողովրդին մեջ դարբերությունը չեն կրնարգործնել արվեստի եւ իրականության միջև։ Այստեղ պետք չէ խառնել ազգայնական զգացումներ։ Պիտի նայես, որ գործը ինչքան գեղեցիկ է կամ որ եւ ի վերջո ես երբ որ Դիկրան Լևոնյանը որ շատ մոդ է իր հետ, երբ որ այդ աղմուկ աղաղակը բարձրացավ Սան Ֆրանցիսկոյի մեջ, ինքը Երևանեն Փարիզ ինձի տելեֆոն գրավ, ինչ կլա որ Ժիրար ինչ է ասկա, ինձի տելեֆոններ գուքան գորսավ, Սան Ֆրանցիսկոյեն գլուխ սարտուկեցին։ Եվ բավական խոսել է վերջ իրեն բացատրեցի, որ բնօրինակին գեղեցկությունը ինչ է, բայց բացթողումներ կային նույն բնօրինակին մեջ նույնիսկ։ Այսինքն եթե իդալերեն երգել ուզեին, պիտի չկարենային այն ժամանակ, որովհետև այդ հայերենը փրկեց մեզի, հայերեն թարգմանությունը, որտեղ իդալերենի մեջ ահագին սխալներ, սրբակրվելի փորձ կար։ Եվ Դիկրանը այն ժամանակ ինձ բան ասավ, որ աջակից օղ եղավ։ Ասավ Ժիրիկ ջան, ասավ գարձեմ երրորդ տարբերակը պետք է մտածել արդեն, որ ամբողջականացնի, original բանը սրբակրի հասցնե այն մագարտակին, որ արդեն այդ բացթողումներն ալ գոյություն չունենան։ Եվ Ջոն Սարգսյանի հետ որ քիչ առաջ նշեցի, մենք նախաձեռնեցինք այդ գործը եւ ռինգ։ Հիմա այդ ինչ որ դուք լսեցիք քիչ առաջ սեքստետը կամ ինչ որ գաց էր ցանցին վրա, փորձած ենք երկիչներու խնդրել, որ դեմոներ երկեն, դրանք ապոչ սրբակրված են, աշխատակցեցակ երկու իդալացի մասնակիցներու հետ Իտալիայի մեջ, որոնք 19-րդ դարու իդալերեն լեզվի բանաստեղծության եւ հատկապես օպերայի լեզվի լիբրետոներու մասնակիցներ էին համալսարանական ուսուցիչներ, դասախոսներ, որոնք մաքրեցին, շտկեցին, փոխեցին ինչ որ պետք էր եւ հիմա գործը 100% պատրաստ է որևէ մեկ օպերայի թատրոնի ներկայացնելու։ Բայց հոս հայկական կետնի վրա դակավին վախ մգա, որովհետև Սան Ֆրանցիսկոյի մեջ այնպիսի աղմուկ աղաղակ բարձրացավ, որ ահուսարսապի մեկ բանի մեջ են։ Նույնիսկ Օրբելյանը ուզեց ներկայացնել, սկիզբը նոր եկած էր, սկսան գլուխ ուներ, որ չէ, այդ գործը չունես եւ այլն, ազգային թավաճանություն կլա այդ գործը ունես, եւ այդպես մնաց։ Ես ալ գուսամ որ կոնե CD անենք, կոնե CD մնաք, որտեղ մեմը CD-ն լա մարդիկ եթե լսեն, վստահ եմ Օրբելյանը, միշտեր երաժիշտները պիտի սիրեն, բայց այսօր մարդ ժամանակ չունի այլևս նոթաներ վերցնելու եւ նայելու եւ ասելու որ ահավոր օպերա երևա չեններ առաջին խոսքը որ գսեն երբ որ օպերա մգա անուշի ժամանակ նույնը եղավ ցայնակությունը ունի
Առաջին խոսք։ Բայց ցանկությունը պետք է լինի, որ որոշե որ դաշերն են կամ չարժերն են այս գործը։ Ցանկությունը պետք է գոյություն ունենա, ցանկությունը չի գա։ Անուշին ժամանակ առաջին բանը այդ էր, մարդը այդ էսավ դնորենը օպերային ամերիկացին, սա որ ցանկությունը բերեք։ Հետո Գոհար Կասպարյանին վերջին նոտան լսեց այդ ցանկության վրա, որ վերին ռեն մեկ բան վեր սոլ կելա Ցնցված ասնոթան գրված է սա մեջ օպերայի բան կոմպոզիտորը ասնոթան գրած է թե ոչ երկչուհին ավել ցուցած է չէ երկչուհին ավել ցուցած է հա պարտք ասա թե ոչ ամերիկայի մեջ չէին կրնալ այս գործը կատարել Ալակ նոթը ցած գալքին մեջ Շատ շնորհակալություն ուրիշ հարցումներ կան իսկ Այո, պարոն Պապասյան, շնորհակալություն եւս մեկ անգամ ձեր շատ հետաքրքիր դասախոսության համար կարելի ասել, սենց հարց, որտեղ է ավարտվում օպերետան եւ սկսվում է մյուզիկլը եւ արդյոք Հայաստանում ներկայացված է այդ երաժշտական արվեստաձևը, մյուզիկլի մասին է խոսքը։ Հիմա գա բավական բաներ փորձեր կատարված են մյուզիկլներում եւ դարձել նույնիսկ օպերետային բարոնյանի թատրոնի մեջ կան որոշ բաներ կան որ կարելի է մյուզիկլ համարել եւ ոչ թե օպերետ իսկ կամերային երաժշտական թատրոնը եթե երթակ այստեղ բանի վրա Պրոշյանի ետևը բան ճիշտ սիրահարներու Այքին մոտ այդտեղ մյուզիկլը մեծ մասամբ դերասանները դերասանուհիները մյուզիկլի վարժություն ունեն իսկ տարբերությունը այն է որ մյուզիկլը քիչ ավելի թյուրին արվեստ չկա բայց քիչ ավելի թյուրին է օպերետը ի վերջո օպերային ցայներ կբահանչի եւ մանավանդ բարձր մագարտակի օպերետներում է չալ թյուրինը դժվար է բայց լեբլեբիջին նման օպերետը այո Գոհար Կասպարյանին մեծ մարդիկ պիտի երկեն որովհետեւ կարելի է ընդփոշնել դա թեթև ժանր չէ մյուզիկլը կարելի է միկրոֆոններով բզդիկ ցայներով pop մյուզիկի պես երկել եւ այո ավելի բզդիկ օրկեստր կզնալա rock օրկեստր բաներ 50-60 հոգինոց նվագախումբ չի բահանջեր օպերետը ավելի կլասիկ է եւ ավելի դժվար է որովհետեւ դեպի օպերա գեստա արդեն եւ մեծ մասամբ օպերայի երգիչներ են որոնք գադարեն օպերետի եւ բաժինները այս տարբերությունը սա է դիտեք դե սա բացածել շնորհակալություն որտեղ է կարելի լսել մյուզիկլ Հայաստանում շնորհակալություն Այո, ես ալ չէի գիտեր այդ բեկը, այո, շատ շնորհակալություն։ Գրգին շնորհակալություն կհայտնենք պարոն Պապասյան այս գեղեցիկ զեկույցին համար, խոսքին համար, իսկապես հաճելի էր։ Ես նույնիսկ բահմա կդրվեցա չընկալեցի իբրև դասախոսություն, ընկալեցի իբրև էսպես մի դերմիկ զրույց եւ անոր համար գրգին անգամ շնորհակալություն դասախոսություն տալու։ Այո, իսկապես շատ շնորհակալություն։ Շուտով պիտի անցնենք արդեն անկիախոսներում մեր լսարանին, բայց նախքան լսարանին անցնելը մեր մասնակիցներին շնորհակալություն կհայտնեմ եւ անգամ եւս կհիշեցնեմ որ այս բոլոր նյութերում մասին տեղեկություն կնան ստանալ մեր հայկական համացանցային համալսարանի Learning Zone H-ին գրթական հարթակ H-ին վրա այդտեղ ամեն ինչ տեղադրված է եթե միջև տեսնելու կարդալու հետևելու արիք չեն ունեցած ասկե վերջ իրենք լրիվ ազատ են կրնան այդ բոլորին հետևել շատ շնորհակալություն գացինք արդեն անկլիախոսներու լսարան Սելի Մարինա, Սելյանի, ցայլը ցեզի է շատ շնորհակալություն Շատ շնորհակալություն. Thank you very much and we are starting our Armenian lecture, our English lecture and I'm happy to see you our dear participants today in our Zoom classroom and happy also to greet Gerald Papasian. Let me introduce very briefly because